Հայաստան համահայկական հիմնադրամի միջնորդությամբ եւ օժանդակությամբ 94-97 թվականներին դպրոցի եւ ուսումնական մասնաշենքը եւ հանրապետության մասնաշենքը ուրեմն հիմնովին վերանորոգվեց։ Ստեղծվեցին պայմաններ, որտեղ կարելի է կազմակերպել լիարժեք կրթություն։ Ընդունելության քննություններ անցնեցի ֆիզմատ դպրոց։ Բավականին բարձր էր այդ տարի ընդունվել ցանկացողների քանակը, բայց ես այդ հաջողակներից մեկն էի, որ ընդունվեցի։ Ֆիզմատ դպրոցում ես ընկամի միջավայր, որտեղ բոլորը ցանկանում էին սովորել, բոլորը ուժեղ ու խելացի ընկերներ էին, դասարանցիներ, դասատուները շատ բարեհամբույր, շատ պատրաստական քեզ օգնել ամեն հարցում։ Ֆիզիկան մի գիտություն է, որ տալիս է ինչու հարցի պատասխանը միշտ, ու ինձ ավելի դուր էր գալիս լուծել ֆիզիկայի խնդիրները, քանի որ երբ որ մի խնդիր ես լուծում, զգում ես, որ լրացուցիչ բան հասկացար։ Շատ կարևոր փաստ է ներքին մրցակցությունը ու առողջ մրցակցությունը, այսինքն ֆիզմատում երբեք չի եղել ինչ-որ կողմնապահություն կամ ինչ-որ մի աշակերտի ավելի շատ հնարավորություններ, դա միշտ եղել է հավասար պայմաններ բոլոր աշակերտների համար, այդ պատճառով թիմը բավականին ուժեղ էր դպրոցի։ Դպրոցում կան բոլոր պայմանները, լսարանները բավականին մեծ են, ջերմությունը շատ լավն է, և նույնիսկ դպրոցական տարիներին, երբ ես սովորում եմ այստեղ, երբեք խնդիր չի եղել, միշտ եղել է ջերմություն, թեկուզ ամենացուրտ օրերին լսարանները միշտ տաք են եղել, կավիճը միշտ եղել, գրատախտակներն են միշտ շատ լավ եղել, և այդ ամենը իհարկե նպաստել է կրթությանը, ու հիմա էլ երբ վերադառնում եմ դպրոց, տեսնում եմ, որ այդ ամենը պահպանվել է և ավելի է զարգանում։ Այսի տարի եղավ, որ ֆիզիկայի միջազգային օլիմպիադայի բոլոր մասնակիցները մեր դպրոցից էին ու հիմնականում իմ դասարանից, այդ պատճառով բավականին իրար հետ մոտիկացանք, ու հիմա բոլորն էլ հաջողությունների հասնում են այն ոլորտներում, որը որ ընտրել են։ Ֆիզմատ դպրոցը այնպիսի գիտելիքներ է տալի, որ նույնիսկ միջազգային մակարդակով շատ բարձր է։ Ու հիմա Շվեյցարիայի Ֆեդերալ Տեխնոլոգիական Ինստիտուտում ես սովորում եմ նանոֆիզիկա, ավելի փորձարարական գիտություն, որը իրականում շատ զարգացող ճյուղ է, և այնտեղ ես ունեմ բոլոր հնարավորությունները։ Իմ միջազգային օլիմպիադայի ընկերներից երկուսը հիմա սովորում են ինձ հետ, հենց Շվեյցարիայի Ֆեդերալ Տեխնոլոգիական Ինստիտուտում, տարբեր մասնագիտություններով, իհարկե ֆիզիկա, բայց արդեն ճյուղավորումները տարբեր են։ Մեր կառավարությունը փորձում է պետությունը զարգացնել տեխնոլոգիաների վրա հիմնված տնտեսությամբ, որը շատ ճիշտ քայլ է իմ կարծիքով։ Միանշանակ իմ ապագան տեսնում եմ Հայաստանում, բայց ոչ մոտ ապագան, քանի որ ես հիմա չունեմ այն ռեսուրսները, որով ես կարող եմ նպաստել, լրջորեն նպաստել Հայաստանի զարգացմանը։ Մենք եթե ուզենք, շատ կարճ ժամանակում կարող ենք հասնել նույն մակարդակին, ինչ որ Շվեյցարիան, ուղղակի պետք է ցանկություն ու աշխատանք։ Դրա համար ես ինձ շատ ավելի լավ կզգամ, եթե ես ստեղ կարողանամ մեծ փոփոխություններ անել, ստեղ կարողանամ իմ երկիրը բարձրացնեմ Շվեյցարիայի մակարդակի, ու ես ապրեմ Շվեյցարիայի նման երկրում, քան թե ես ապրեմ Շվեյցարիայում։ Լուսավակի Վարաս Սամուելյանը կտակ էր թողել
որ այսպիսի կառույց կառուցվի Իրանունով եւ Հայաստանի հիմնադրամի միջոցով այս շինությունը հենց այստեղ կառուցվեց ու անվանվեց Վարդ Սամվելյանի անունով։ Սամենյանը իր կդագի մեջ նշել է, որ ուզում է իր նկարների համար այնպիսի տեղ հատկացնեն, այնպիսի սրա, որ մարդիկ ամեն անգամ կարողանան գան իր նկարները, տեսնեն, վայելեն։ Արդեն մի տարի ու կես է, ինչ մեր քաղաքում բացվել է եւ գործում է Վարդ Սամվելյանի անվան մշակույթի տունը։ Շատ գովելի նախաձեռնություն էր, քանի որ շատ երեխաներ կտրվում են փողոցից, հաջախում են այստեղ բազում խմբակների։ Դպրոցում եկան, ասեցին։ Ասեցին, որ նկարչական պարի երկի խմպակներ և շախմատի խմպակներ կա։ Ասեցին, որը, որն եք ուզում կակ, ես ընտրեցի նկար, նկարչական։ Նպատակը հիմնականում երեխաներին փողոցներից կտրելն է, որովհետև այդքան էլ ուրիշ զբաղմունքներ չկան Արտիկում կոնկրետ, եւ դուք էլ գիտեք, հիմնականում փողոցներից կտրել վերել այստեղ գոնե մի բան սովորեցնելու հետակայում, եթե կուզենան շարունակել, իհարկե այս բազան, որ կունենան, իրենց կօգնի հետակա իրենց քայլերը կատարելու համար։ Նկարել եմ Զատի, այստեղ ոստիկան է, այստեղ սարերը, այս էլ ափսեն է, ձուերը մեջը դրած։ Եվ այս երկուսը ձուերով իրար են խփում։ Մենք թեմաներ ենք իրենց հետ մշակում, այսինքն իրեն ցանկությունն էլ կա ինչ թեմայով այսօր աշխատեմ, բայց հիմնականում ես եմ տալիս թեմաները եւ երեխաները այդ թեմաների վրա աշխատում են։ Ինգեր Արմենը ասեց, որ թագուի նկարեմ, ես նկարեցի եւ գեղեցիկ եղա։ Թակավորել եմ նկարել, բայց թագուը պես գեղեցիկ չի նկարել, չի եղել։ Այնպես է, որ մենք մի թեման մի անգամ չենք նկարում, մի քանի անգամ, որ երեխան լիովին զարգացնի, տեսնի եւ ինչ որ ինքը մտածում է եւ ուզում է անի, անի, էլի։ Այդպես մենք աշխատում ենք իրաց հետ։ Հետո մենք Երևանում Գեղագիտության ազգային կենտրոնում ցուցահանդես ունեցանք Մեքսիկան իմաչկերով թեմայով, եւ մեր Նարեկ Մարտիրոսյանը այնտեղ գրավեց տեղ լավագույն էքսպրեսիվ նկարի համար։ Շատ ֆանտաստիկ բաներ են անում։ Այս երեխաների նկարները չհավանելը մի քիչ ճիշտ չի լինի, որովհետեւ շատ անկեղծ, շատ գունեղ նկարչություն է, կարելի է նույնիսկ սովորել երեխաներից։ Ավելի շատ համ զբաղեցնում ենք, համ ինչ որ նոր բան ենք սովորեցնում։ Երեխաները ավելի շատ ավելացնում են իրենց գիտելիքները, թե ու դար լեզվի մեջ, թե գեղարվեստի խմբագում ասմունքի մեջ։ Հիմնականում հմտություններ ունենալն է նպատակը, այսինքն կարողանան ինչ-որ չափ խոսել անգլերենով, բացվեն երեխաները երկխոսությունների ձևով, փորձում ենք մենք բացել, կարելի ասել, երեխաների մոտ այդ խոսելու ունակությունները։
Ինձ թվում է հաճույքով են գալիս, եթե չուզենային դժվար թե գային, որովհետև գալիս են ու նույնիսկ շատ երկար են ուզում աշխատել, իրենց ժամից էլ ավել են ուզում մնալ, նույնիսկ ասում են ամեն օր լինի մեր պարամունքները։